Robert Քոչարյանը ՀԱԿ փոխնախագահ Արամ Մանուկյանի դեմ դատական հայց է ներկայացրել սույն թվականի հունվարի 25-ին առաջին լրատվական կայքում հրապարակված «Սա կլինի Քոչարյանի ռոմանտիկ ստերի բացահայտումը» վերնագրով հարցազրույցում տեղ գտած մի շարք արտահայտությունների համար. Հիշեցնենք, որ դատական հայցը ներկայացվել է մարտի 1-ին. Քոչարյանը Մանուկյանից պահանջում է հրապարակայնորեն հերքել զրպարտություն համարվող տեղեկությունները և հրապարակայնորեն ներեղություն խնդրել։ Հայցվոր կողմը զրպարտություն է համարում Արամ Մանուկյանի կողմից հնչեցված հետևյալ արտահայտությունները։ Ռոբերտ Քոչարյանը վերջին ճիքերն է գործադրում, սա խրխրոցի նման մի բան է. Մեկ է, ինքը պետք է ինքնապաշտպանության պրոցես կազմակերպի և դրա համար օգտագործում է իր գողացած փողերը։ Բոլորը չգիտեն, որ Ռոբերտ Քոչարյանը միայն մարտի 1-ով չէ հանցագործ։ Նա տնտեսություն է ոչնչացրել, արտաքին քաղաքականություն է ոչնչացրել, Ղարաբաղը որպես բանակցող կողմ է ոչնչացրել, մշակութային արժեքներ է ապօրինի արտահանել, կուսակցական համակարգ է ոչնչացրել, որ դաշտը մտնես, ինքն այնտեղ ավերածություններ է արել։ Մարտի 1-ը սովորական հանցագործություն չէ, այստեղ միայն սպանություններ չեն կամ անգամ միայն 0038 հրամանը չէ, որ բանակը բերեց ժողովրդի վրա։ Էլ չեմ ասում, սահմանները թուլացրեց Երևանի հանրահավաքները ճնշելու համար, ինքն իշխանագողություն է արել, դա ռազմական հեղաշրջում էր։ Կգա ժամանակը և բացի իրավական գնահատականը, որը կտա դատարանն առաջիկայում, կա նաև քաղաքական գնահատական։ Այսինքն միայն իրավական հանցագործություն չէ, որ կատարվել է, սահմանադրական կարգի խախտումը իշխանության զավթում է, Ռոբերտ Քոչարյանն իշխանագող է։ Ըստ հայցվոր կողմի վերոնշյալ հարցազրույցում Արամ Մանուկյանը նաև նշել է հետևյալ, ըստ իրենց վիրավորանք պարունակող արտահայտությունները. Բոլորը գիտեն, որ նա արյունարբու անաղուհաց նենգ մարդ է, բայց ջահելները չգիտեն։ Վանաձորում արտադրված զենքը տեղափոխում էինք Ղարաբաղ, Ռոբերտ Քոչարյանն ընդունում էր, բայց նույն Ռոբերտ Քոչարյանը, որ թաքնվել է այն տանը, որտեղ այդ զենքը հավաքվում էր, այնտեղ հաց է կերել, քնել, բայց այդ տան տղային, Աշոտ Մանուկյանին, երկու անգամ նստեցրեց հենց այն զենքի համար, որ տեղափոխում էինք Ղարաբաղի ազատագրման համար։ Դրա համար եմ ասում, Քոչարյանի արածը ոչ միայն ցինիկություն, լպիշություն է, այլ նաև անաղուհացություն։ Ըստ հայցվորի հայտարարությունները վերաբերում են փաստացի տվյալներին և դրանք չեն համապատասխանում իրականությանը և արատավորում են հայցվորի պատիվը և արժանապատվությունը։ Մեր զրույցում, սակայն, Արամ Մանուկյանը նշեց, որ իր արտահայտություններում բացարձակ զրպարտություն և վիրավորանք չկա։ Հայցի մեջ փորձում եմ գտնել արտահայտությունները, որ մինչ այդ չեմ ասել, չեմ գտնում։ Փորձում եմ գտնել բաներ, որ ամբողջ հասարակությունն ու քաղաքական գործիչները, լրագրողներն ու ֆեյսբուքյան օգտատերերը չեն ասել, չկա։ Սրանք շատ մեղմ բառեր են այն ամենի համեմատ, ինչ հասարակության մեջ սոցիալական ցանցերում պատտվում է և պատտվում է արդեն 20 տարի։ Գոնե ես 20 տարի Ռոբերտ Քոչարյանին համարում եմ թիվ 1 վնասակարը մեր երկրի, ես համարում եմ նրան ամենաշատ վնաս տված մարդը մեր երկրում։ Նրա իշխանապողության պատճառով էր, որ մեր երկիրը շուրջ 20 տարի հետ ընկավ միջազգային ծրագրերից, հետ ընկավ Ղարաբաղի տնտեսական, քաղաքական, ժողովրդավարության հարցերում և դրանք ակնհայտ են, այդ ամենը մեր ժողովրդի գլխին է թափվել, բոլորն են դրա տուժողը։ Այդ արտահայտությունների մեջ չկա որևէ նոր բան, չկա զրպարտություն, որովհետև իրականությունը շատ ավելի դաժան է, արած վնասարարությունները շատ ավելի շատ են, երևի ինքը ավելի շատ գիտի, քան մեր հասարակությունը, քան մենք։ Ես սպասում եմ, որ երբ սահմանադրական կարգի խախտման հետ կապված քրեական գործը մտնի դատարան, երբ հնչեն մեղադրանքները, այդ գործով ապացույցները Երևան, հասարակությունը կտեսնի, թե ինչ է արել Ռոբերտ Քոչարյանը իր իշխանության ժամանակ և իշխանությունը հանձնելու ժամանակ և իշխանությունը հանձնելուց հետո։ Այս պահին էլ ինքը ամենավնասակար մարդկանցից մեկն է մեր երկրում,
որը խանգարում է այս հեղափոխությանը, խանգարում է ժողովրդավարության գալուն, հասարակության կայացմանը, վստահությանը։ Այդ մարդն իր ամբողջ կենսագրությամբ և էությամբ վնաս է բերում մեր երկրին, և իրեն տեղը դնելը կամ պատժելը անհրաժեշտություն է մեր երկրի զարգացման համար։ Պատկերացնում եք, հանկարծ ամենաբացասական սցենարը լինի, մարտի 1-ի բացահայտումը չհասնի մինչև վերջ, հին իշխանությունները կլկտիանան, ուստի այսօրվա իշխանության, հեղափոխության կարևորագույն անելիքներից մեկը հին իշխանություններին տեղը դնելն է, իրենց արածների համար, եթե իրենք պատժվեն իրենց արածների 10%-ի համար էլ, կարող է ամեն մեկին 100 տարին չհերիքի։ Ես արդեն ասել եմ, շատ ուրախ եմ, որ ինձ հնարավորություն է տրվել բացահայտելու Ռոբերտ Քոչարյանի ամբողջական կերպարը։ Դա մի քիչ երկար կտևի, դատարանը ստիպված կլինի համբերատար լսել իմ մեղադրանքները, երկիրը վնասելու առումով և այն, ինչ մենք կներկայացնենք, դա կլինի Ռոբերտ Քոչարյանի ավերածությունների համառոտ էնցիկլոպեդիան, համառոտ, որովհետև խորությամբ և ամբողջությամբ ներկայացնելու համար դեռ շատ երկար տարիներ են պետք։ Մենք լուրջ պատրաստվում ենք մեր իրավաբանական խմբի հետ և դա կլինի Դիմիտրովյան դատի նման մի բան։ Ինքը կոպիտ սխալ է թույլ տվել իմ նկատմամբ հայց ներկայացնելով, տակտիկական սխալ է թույլ տվել ու այդ սխալը մեզ համար հնարք կդառնա օգտագործելու իր դեմ։ Ես ունեմ հասարակության լայն շերտերի աջակցությունը, այն ինչ ասում եմ ժողովրդի սրտից ջուր խմելու նման է, ժողովուրդը ուզում է այդպես լինի, որովհետև այն ինչ արել է Ռոբերտ Քոչարյանն այս տարիներին, ատելությունից բացի բան չի վաստակել։ Պարոն Մանուկյան, ասացիք, որ շուրջ 20 տարի այդ արտահայտությունները հնչեցվել են, ըստ ձեզ, ինչու Քոչարյանը հենց հիմա որոշեց ձեր դեմ դատական պրոցես սկսել։ 20 տարի ինքն իր ստեղծարար գործունեությամբ է զբաղվել և մոռացել է, որ իրեն հայհոյել են, վիրավորել են, քննադատել են, լիքը հոդվածներ ունեմ ես իր գործընթացները մի քանի անգամ հակասահմանադրական եմ հայտարարել, նյութեր եմ հրապարակել, և միայն ես չէ, մի ամբողջ պարլամենտ, մի ամբողջ քաղաքական բլոկ այդ գործով է զբաղված եղել։ Ինքը հիմա ձևեր է թափում, թե արդարության կողմնակից է, արդարադատության ջատագով, հանկարծ հիշել է ճաղերի ետևում դրա մասին։ Սա ահ ընկած ձկի շարժումներ են, և ինչքան արագ շարժվի, այնքան ջուրը շուտ կչորանա, այնպես որ այդ ձկան շարժումներն իրեն չեն փրկելու։ Միգուցե ինչ-որ տակտիկական հնարք է կիրառում հետո եվրոպական դատարան դիմելու, ասելու տեսեք, ես քաղ բանտարկյալ եմ, ինձ հետապնդում են։ Հայցը մարտի 1-ին ներկայացնելու մեջ դիտավորություն տեսնում եք, ի վերջո ձեր հարցազրույցը հունվարին է հրապարակվել։ Չգիտեմ, կարող է պատահականություն է, չեմ ուզում դավադրությունների տեսությունով առաջնորդվել, բայց նագլիություն է էլի։ Մարտի 1-ին ծնողների հետ գնում ենք ծաղիկ դնելու ու հանկարծ ով Ռոբերտ Քոչարյանը ինձ հայցը ներկայացնում, հեյ։ Դուք դատարան գալու եք, բայց սրանից լավ առիթ ես ինչպես կարող եմ բաց թողնել։ Հիշեցնենք, որ հայցը մակագրվել է դատավոր Լիլիթ Սարգսյանին, որն էլ այն վարույթ է ընդունել։ Այս ընթացքում Քոչարյանը 6 դատական հայց է ներկայացրել։ Մեկը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի դեմ, մյուսը Սիլվա Համբարձումյանի, մյուս 3-ը առաջին լրատվականի դեմ, վերջինը Արամ Մանուկյանի։ Նյութի աղբյուր, Arm Times։